Այսօր կցանկանայի նախ մի պատմություն պատմել, առավել քան իրական և առավել քան արդիական։ Մի մեծահարուստ մարդ կար և բարի էր այս մարդը, փափուկ սիրտ ուներ, մաքուր հոգի ուներ և այնպես է ստացվում, որ իր հարևանությամբ աղքատ մի ընտանիք է ապրում և այս աղքատ ընտանիքում մի շատ հետաքրքիր երեխա է ծնվում և այս մարդը ինքնակամ այս երեխային միշտ օգնում է և օգնում է այնպես, որ այս երեխան չզգա, որ իրեն օգնում են, բայց միշտ հետևողականորեն այս երեխային օգնում է։ Դե երեխան մեծանում է, դառնում է պատանի երիտասարդ և ուշ թե շուտ հասկանում է, որ մեկը իրեն օգնում է։ Եվ օգնում է և այս հարուստի նպատակը ոչ թե ուղղակի օգնելն էր, այլ որպեսզի այս երեխան լավ մարդ դառնա։ Եվ օրերից մի օր այս երիտասարդը վատ շրջապատ է ընկնում, վատ բաների մեջ է ընկնում և հասկանում է, որ ոչ ոք իրեն չի կարող օգնել և միայն այս հարուստը կարող է օգնել։ Պետք է ասենք, որ հակառակ այս հարուստի ուրեմն ջանքերի այս երեխան կարելի է ասել օրըստօրե ավելի և ավելի վատ արարքների մեջ էր ընկնում և ավելի վատ մարդ էր դառնում։ Եվ վերջը այնպիսի մի խնդրի առջև է կանգնում այս երիտասարդը, որ չի կարողանում այդ խնդիրը լուծել։ Իր համար օրհասական է և հասկանում է, որ միայն այս մեծահարուստը կարող է իրեն օգնել իր կապերով, իր միջոցներով, բայց ինքը մեծահարուստին առաջարկելու ոչինչ չունի, որովհետև աղքատ մարդը ինչքան այն մարդը օգնել է, այդ օգնությունից չի օգտվել, այլ ընդհակառակը վատնել է այդ բոլոր միջոցները և կապերը և հասկանում է, որ չգիտես, կպել է, ասում մարդու սիրտը կպավ, հասկանում է, որ այս մեծահարուստը իրեն շատ է գնահատում, շատ է սիրում և ասում է, այ գնամ մեծահարուստին ասեմ, այ որ ինձ օգնես, ես լավ մարդ կդառնամ, այ որ ինձ օգնես, ես իմ վատ սովորությունները կթողնեմ։ Եվ գալիս է մեծահարուստի մոտ, ասում է, գիտես, ես շատ վատ վիճակի մեջ եմ, այ որ ինձ օգնես այս վիճակից դուրս գամ, այ ես խոստանում եմ լավ մարդ կդառնամ, այ ես խոստանում եմ վատ սովորություններս կթողնեմ, եթե միայն դու ինձ օգնես։ Մեծահարուստը հետաքրքիր հարց է տալիս, ասում է, իսկ եթե ես քեզ չօգնեմ, դու ինքդ քո օգտի համար, չէ՞ որ տես, դու քո բերանով ես ասում, որ այդ ամենը լավ բաներ են, եթե ես քեզ չօգնեմ, եթե ես չկամ, չօգնեմ, դու այդ բաները քո օգտի համար չի պիտի անես։ Եվ այս հարցին բնականաբար չէր կարող պատասխանել այդ երիտասարդը, որովհետև պատասխանը հայտնի է։ Եվ ինչու եմ ասում, որ այս պատմությունը գեր իրական է և գեր արդիական, որովհետև այդ երիտասարդը մեզնից յուրաքանչյուրն է, ես, դու, այն մեկը, այն մյուսը, որոնք որ մենք այս օրերին մանավանդ կանգնել ենք Աստծո առաջ, մեծահարուստի առաջ, որը որ միշտ մեզ օգնում է և մեզնից է լավ գիտի մեզ ինչն է մեզ օգտակար, մանավանդ այս օրերին կանգնել ենք Աստծո առաջ և ասել ենք, այ Տեր Աստված, այ որ այսպես լինի, ես այս կանեմ, այ որ սենց լինի, ես նենց կանեմ, պայմաններ ենք թելադրել Աստծուն, այ որ գործերս հաջող գնա, այ որ զավակս տուն գա բարով խերով, ես խոստանում եմ, որ ամեն օր եկեղեցի պիտի գնամ։ Կներեք, Աստծուն պետք է մեր եկեղեցի գալը։ Կամ եթե մենք գիտենք, որ այ Աստծուն այդ մեր առաջարկները լավ են, Աստծո համար չէ, մեզ համար, որ մենք գիտենք, որ մեր առաջարկները բխում են հոգևոր
կյանքի շահից։ Ուրեմն մենք փոխարենը պիտի անպայման շահ ստանանք, որ կանգնենք Աստծուն ասենք, այ որ սա սենց լինի, ես նոր միայն այդ ձև կանեմ։ Սա իր գերական բառով, ասենք, աղերսներն ունի Աստծուն փորձելու հետ։ Այ որ անի, այլա փորձենք կանի, որ ես էլ անեմ։ Իսկ այսօրվա շարականի մեջ, հարցի մեջ, ասում է, որ փրկեցիր կրակից քեզ օրհնաբանողներին։ Այն մարդիկ կրակի մեջ էին, 3 մանուկները Եգիպտոսում։ Նրանք ոչ թե կրակից փրկվեցին, նոր էին օրհնաբանում Աստծուն, այլ օրհնաբանում էին կրակի մեջ, անկախ նրանից կփրկվեն, թե չէ։ Ուրեմն, մենք էլ մեր կյանքի ընթացքում, երբ որ այլ եւ այլ շրջադարձային, չասենք բախտորոշ, բախտ չկա, բոլորս էլ առ իգիտություն, մեզ անբախտ ենք, որովհետեւ բախտ ասած հասկացողություն գոյություն չունի։ Երբ որ շրջադարձային կետերի առջև ենք կանգնում, ոչ թե պետք է Աստծուն առաջարկներ անենք, այս առաջարկները մեր անելով իսկ հասկանալով, որ սրանք հոգևոր կյանքի շահն են եւ այս շահը մեր շահն է, ոչ թե Աստծո շահը։ Աստված կարող է ըստ ավետարանական խոսքի այս քարերից էլ հավատացյալներ հանի։ Ստեղծի, եթե կավից ստեղծեց մարդը, դրախտին արժանի մարդը, ուրեմն խնդիր չկա Աստծո համար։ Այսինքն, եթե շրջադարձային ինչ-որ փուլում ենք, մենք ոչ թե Աստծուն պիտի առաջարկներ անենք, այլ միանգամից պիտի փոխենք մեր ընթացքը։ Տեսնելով մեր ընթացքի վնասված տեղերը, պետք է միանգամից փորձենք ուղղել դրանք, ջանք գործադրենք եւ բնականաբար Աստված միշտ ամեն օր, ամեն վայրկյան խնամում է մեզ եւ տեսնելով մեր ջանքը, առանց պայմանականությունների մեր ջանքը, վստահաբար Աստված պիտի հատուցի մեզ, վստահաբար Աստված պիտի հատուցի մեր հարազատին։ Իսկ ինչ շրջադարձային կետեր կարող են լինել մեզ համար։ Մարդիկ մի քիչ եսասեր են, բայց մի խելացի մարդ ասում է, մարդիկ տոպրակի մեջ լցած ոլորի հատիկներ չեն, որ մեկը մեկի հետ կապ չունի, ամեն մեկը իր համար հատիկ է եւ մեկը մեկի հետ կապ չունի, այլ մարդը ընդհանուր մարդկության հետ մի ընդհանուր օրգանիզմ է, ինչպես որ մեր մարմնի վրա, եթե մեր ատամը ցավում է, անիմաստ կլինի, չէ, ասենք, հա դե ինչ անենք, խես նեղվում, ատամը էլի, ատամը տա ցավում, քո մարմինը չի ցավում։ Ոչ, այդ ցավը մենք բոլորս ենք կրում, եթե մեր մարմնի վրա մի բջիջ սխալ է աշխատում, ամբողջ մարմինն է այդ ցավը կրում, տենց էլ մեր այս կյանքը, երբ որ մենք մի մեղք ենք գործում, սխալ ենք ընթանում, նախ այդ սխալը բնականաբար կրում ենք մենք, հետո կրում են մեզ հարազատ մարդիկ, մեր ընտանիքի անդամները, ծնողների պատճառով զավակը, զավակների պատճառով ծնողները, նախ հարազատները, ընտանիքի անդամներն են կրում, ապա ընտանիքի անդամներից հետո այդ պատճառը հետևանքային այսպես շարունակվում է, հետո գալիս են բարեկամները, հետո գալիս է ընկերները, հետո գալիս է հայրենիքը, հետո գալիս է աշխարհը։ Ուրեմն, ինչպես այդ մարդը մեջ էր բերում Դոստոևսկու խոսքերը, որ ամբողջ մարդկությունը մեղավոր է մի մարդու տառապանքի մեջ եւ մի ուրիշ քրիստոնյա մտածող ասում է մահացողը սպանվողը այնպես չի, որ ինքը մեղավոր չէ իր մահվան մեջ։ Ուրեմն
ես իմանանք, թե ինչ շրջադարձային։ Եթե մեր հարազատի հետ մի բան է կատարվում, հիվանդացավ հանկարծակի, եւ մեր պլանները ձախողվեց, մի հատ մենք մտածենք, գուցե եւ մեր պլանների մեջ մի բան կար, որ այդ խեղճ հարազատը կրեց այդ ամեն ինչը։ Եթե մեր պետության հետ եղավ, սա պարտադիր չի, որ դելավ իշխանությունների սխալը ցայտունա, ցցունա գրական խոսքով, բայց մերը այդ 30 տարվա կամ չգիտեմ եւ այլն, այսինքն ամեն մեկս պետք է տեսնենք այդ խնդիրը, որի պատճառով է, որ կա, եւ այս խնդիրը փորձենք լուծել ոչ թե Աստծո առջև պայմաններ դնելով, այ Տեր Աստված, այ որ բարեկամս լավանա, որ այ թերևս իմ մեղքի պատճառով է հիվանդացել, այ որ լավանա, ես այդ մեղքը չպիտի գործեմ, ոչ, այսօրվանից ես այդ մեղքը չեմ գործում, Տեր Աստված, եւ քանի որ Աստված է կյանքի եւ մահու Տերը, անկախ նրանից, անկախ իմ բարեկամի առողջության ելքից, ես այդ մեղքը այլևս պիտի աշխատեմ չգործել եւ պայքարեմ սրա դեմ։ Իսկ արդեն բարեկամի առողջությունը, երկրի վիճակը, հարևանի, չգիտեմ, ընտանեկան վիճակը կլավանա, թե չէ, մենք մեր հոգեվոր ընթացքի մեջ առաջ գնացինք, իսկ նրանք ունեցան այն վիճակը, ինչ վիճակը իրենց համար է հոգևոր առաջընթաց։ Ուստի եւ ավարտելով խոսքս, ուրեմն պետքա ուշադիր լինենք մեր այդ վիճակների հետ, որովհետեւ հենց առաջարկություն անելով բնականաբար մարդը լավ բան է առաջարկում։ Մենք դրանով իսկ վկայում ենք, որ այ գիտենք լավի մասին, գիտենք, որ լավը սա է, բայց չենք անում, շահ չունենք, չենք անում, ուրեմն անենք և վստահ լինենք Աստծո վրա, որ Աստված հազարապատիկը պիտի հատուցի իր խոսքի համաձայն, որ ասում է նախ փնտրեք երկնային արքայությունը, Քրիստոս է երկնային արքայությունը, ավետարանն է երկնային արքայությունը, մեր Տիրոջ պատվիրաններն են, մեր հոգևոր կյանքն է, այն ամեն ինչ որ կապ ունի հոգևորի հետ, եւ Աստված ասում է մնացածը ավելիով պիտի տրվի ձեզ այս աշխարհում եւ մյուս կյանքում էլ հավիտենական կյանք։